viva, viva a seleção. Եվ շնորհակալ եմ Սիրանուշ, որ դու ինձ հրավիրեցիր, այսօր ու ես քեզ ճանաչեցի։ Բրավո։ Մոտիվը իմն է։ Բրավո, այո։ Այսինքն ոչ իմն է։ Բարեկամներ, այնքան ենք մենք ձանձրացել այս նորելուկ երգչուհիներից, այս աստղիկներից, որ ես փակում եմ, չեմ նայում։ Եվ ամենամեծ աստղը իմ կողքին է, հավատացեք։ Այս օրյով թե կին է, թերի, հուրի թերի աղջիկ է, ինչ ասել։ Բրավո, Սիրանուշ, փոխ։ Ինձ ունի զարմանակին է անձած։ Չէ, բա ես ինչ ասեմ են ժամանակին։ Դու տեսանք ոնց պարեցի։ Եթե տարիքս չեմ ասում, բայց եթե ասեմ, ահա, կվախենակ։ Շնորհակալ եմ։ ՍՀՀ ժողովրդական արտիստուհի Վարդուհի Վարդերեսյան.